Հայաստանից զինված ուժերի 6 զինծառայողները Հայաստանի ինքնիշխան տարածքում ականապատման աշխատանքներ են իրականացրել։ Զուգահեռաբար տեղադրել են զգուշացնող նշաններ տարածքի ականապատված լինելու վերաբերյալ։ Կառավարության նիստի մեկնարկին վարչապետի պաշտոնակատարն անդրադարձել է Գեղարքունիքի մարզի սահմանային հատվածում հայ 6 զինծառայողների գերեվարման հանգամանքին։ Նրա խոսքով գործողություններն իրականացվել են սահմանի պաշտպանության մակարդակը բարձրացնելու համար։ Գերեվարման հանգամանքները դեռ իհարկե պետք է պարզվի, բայց մի բան հստակ է, որ դա ըստ էության գերեվարում չէ և տեղի է ունեցել մեր զինծառայողների առևանգում Հայաստանի Հանրապետության տարածքից։ Փաշինյանի խոսքով սա Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը սպառնացող վտանգ է։ Հետևաբար Ադրբեջանի կողմից սա միջազգային իրավունքի կոպտագույն խախտում է։ Փաշինյանի խոսքով հակառակորդի նպատակներից մեկը ռազմական բախում հրահրելն է և իրադրությունը վերահսկողությունից հանելը, մյուսն էլ իրենց ներկայությունը մեր տարածքում սովորական դարձնելն է։ Մենք այս երկու նպատակներից որևէ մեկին տուրք չպիտի տանք։ Առաջինը հստակ է մեր պահանջը, որ Ադրբեջանի զինված ուժերը անվերապահորեն պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության տարածքից, և երկրորդը, մենք բոլոր իրավիճակներում լինելու ենք սթափ, շրջահայաց։ Հետո անցան կառավարության նիստի օրակարգին։ Արցախյան վերջին պատերազմի ընթացքում մարտական գործողությունների մասնակից ուսանողների, մասնակիցների ընտանիքի անդամների ուսման վարձի փոխհատուցման ծրագրի շրջանակում կառավարությունը նախատեսում է ևս 2735 ուսանողի ուսման 1 կիսամյակի վարձը վճարել։ Արդեն իսկ ուսման վարձի փոխհատուցում դրամադրվել է 4213 ուսանողի։ Ընդհանուր առմամբ փոխհատուցում ստացողների թիվը կկազմի 6948, իսկ փոխհատուցման չափը 1,463,000,000 դրամ։ Էկոնոմիկայի նախարարությունն էլ առաջարկում է կորոնավիրուսային տնտեսական հետևանքների հակաստման առաջին ծրագրի շարունակականությունն ապահովելու նպատակով իրականացնել բյուջեի միջերամսյակային վերաբաշխում 377 միլիոն դրամի չափով, խոսքը վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման մասին է։ Կանխատեսվել էր, որ շահառուների թիվը լինելու է 684, սակայն ներկայիս դրությամբ շահառուների թիվը զգալիորեն գերազանցում է կանխատեսված մակարդակները, և աջակցության ծավալը նույնպես զգալիորեն գերազանցում է կանխատեսված մակարդակները։ Գործադիրի որոշմամբ Մեսրոպ Մեսրոպյանն ազատվեց Կոտայքի մարզպետի պաշտոնից, մեկ այլ որոշմամբ Կոտայքի նոր մարզպետ նշանակվեց Ահարոն Սահակյանը։ Գոհար Սարգսյան, Հորիզոնտ։